Մեծ Աստված, որ տվել ես մեզ բարի հայր եւ սիրո մայր։ Տուր մեզ շնորհք, անենք աղոթք, լինենք ամրոց, ապրենք խելոք, բարգեշ դու ես եւ սիրենք ես։ Տեր Հիսուս, շնորհակալ եմ, որ ամփորձանք պահեցիր մեզ ամբողջ օրը։ Պահպանիր եւ այս գիշեր ու թող քո Սուրբ Հրեշտակը երբեք չհեռանա մեզանից եւ տուր հորս մորս երկար կյանք բարի ուներ։ Ամեն։ Սուսարի փրկի ճաշարի դու ես համեր սիրո աղբյուր դու ճշմարի կյանք մեր հովի բարի հավցանապազոր այսօր դու Տեր Հիսուսարի փրկի ճաշարի դու ես համեր սիրո աղբյուր դու ճշմարի կյանք մեր հովի բարի Հացանա բազոր այսօրը դու Աղաչում եմ Աղաչում եմ Հիսուս արի Քո Սուրբ Հոգով մախի թարի Մեր սրտենին թագավորի Արի, արի Աղաչում եմ Մանի լույսնայե լույսներս նա մեր սրտերի խավար դարձել է մեր կյանքի արե Արդեր Հիսուսին Արդեր Հիսուսին աշխարհի լույսին անսանվան մեզ սիրո համար սիրո կամուրջ է նա մեր փրկության Հերանով քայլ ենք անվարա Աղաչում եմ Աղաչում եմ Հիսուս արի Քո Սուրբ Հոգով մախի թարի Մեր սրտերին թագավորի Արի, արի Աղաչում եմ Հիսուս արի Քո Սուրբ Հոգով մախի թարի Սրտերի թագավորի արի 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 Մեզի պարծություն, այլ պելք ես մեզի չարը,
Ձիկոյ արքայություն եւ զարություն եւ փառք հավիտանից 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 Zatik, karmiratik, daşti meç molorvec Arvi jezrin tesak, calik, cahki vera knec Arvi jezrin tesak, calik, cahki vera knec Daştum derin calik, cahki vera zatik Kalor karmir hatik, sev sev uput potik Daştum derin zahir, zahki vera zatik Kalor karmir hatik, sev sev uput potik Kalor zatik, karmir hatik, daştim eç molor ve Arvi jezrin tesal calik, zahki vera knec Arvi jezrin tesal calik, zahki vera knec Daştum derin calik, zahki vera zatik Kelor karmir hatik, sev sev uput Աշխատանքով փոքրերով հավաքվենք մեր աշխարհը կառուցենք ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գումեղ մեծերի աշխարհում ես իմ տեղը չեմ գտնում շատ սաղաց են գործերով ու աշխատանքով փոքրերով հավաքվենք մեր աշխարհը կառուցենք ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գումեղ փոքրերի աշխարհ միշտ պայծառ ծայրին չոն ու բա Stop!
Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Ձերած մերոց հաջողյա մեզ, ամեն։ Բեք։ Երաշնոր սրբազան հայր, արկաժան հյուրեր, հանկագին ծնողներ, ողջունում եմ ձեզ հայական այս գեղեցիկ սրահում և շնորավորում այսօրվա մեծ տոնի արդիվ։ Այսօր Զատիկ է Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը, որը կյանքի հարատևության, սիրո, հույսի, հավատքի տոն է, ինչպես նաև մարդկային իր ձերի ամնամության տոն։ Ես ցանկանում եմ, որ ապրեք Հիսուսով, Հիսուսը ձեր մեջ լինի և ձեր ընտանիքներում, հարության հույսը թող լուսավորի ձեր ընտանիքները և խաղաղությունը թևածի միշտ ձեր ընտանիքներում, ապրեք հույսով, հավատով և սիրով, Հիսուս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարություն մեր Հիսուսի։ Սկսենք։ Շրջապատը, նրանց են չյունները միախանվում են պրծած ատողքին, մտնում յուրականչուր տուն ու սիր, և կարծես ամպեր ձերքերով կանչում, հմայում են դեպի խորհրդավոր կամարները, ու իրենց քայլերը հայ մարդիկ, ուղում են դեպի եկեղեցի։ Բարի լուրի, զանգեզակին, զումզումգարի, Անուշ, Անուշ, լույսը բացվեց մեր աշխարի, ծատկի լույսով, Անուշ, Անուշ։ Բոլոր աշխար կբերկրի զատկի զանգակը կհնչեն, շուշաներն էլ ծնձումով լի կարունը կորչունեն։ Կարունը նոր գույն հավաքեց, արևի հետ դաշում կնքեց, ինչ որ տեսար ձյուլոց առաջ, ներկեց զուքեց կարմիր կարաջ։
Կարծագանչել են սարուցոր, մարսի խայտում սիրող ջերմի, ինչ գեղեցիկ է այս կատիկ։ Այսօր Զատիկ է ամենամեծը բոլոր տոներում, վերջին հաղթական արվածը Քրիստոսի կյանքին, երկնքի կապույտեն ձեզ կմաղթեն, բույն մե աստը, բույն մե ձեն, գող մե ծաղիկ, արևեն, խուտ մե ճառագայն, երկնքեն աստված։ Զատիկը եղել է նախաքրիստոնյական տներից մեկը, որը խորհրդանշել է աշխարհի նորացումը ու բնության զարթոնքը։ Զատիկ նշանակում է զատում, բաժանում, հերացում մերկերից և վերջնական իմաստով վերադարձ աստված։ Աստված այնպես իրեց աշխարհը, որ տվեց իր միածին որդուն, որպեսզի ոչ մի հավատացող չի կոչի, այլ հայրենական կյանք ունենա։ Ով դու աստված ամենատես, ով արարիչ աշխարհի, դու մեր հոգուն ուժ ու կորով, հակիր ճամփան դու չարի։ Դուր էլ մտքին իմաստություն, կանար ճամփան է ներքին, դուր ազգերի եղբայրություն, որպես սիրի ամենքին։ Ով դու աստված ամենատես, ձեռքդ պահի մեզ վրա, եղիր դու մեզ միշտ ու գեղից, եղիր սիրով Սուրբ Սրա։ Ապրիլ։ Այսօր հեշտակները բարձունքներում մարդկանց հետ ուրախանում են, երկնքի ճիճնելով աշխարհին աբեջիս են տալի, ուրախացեք այսօր Քրիստոս մեռելներից հարություն առավ։ Բարի հրեշտակ դա այս արավոր, թչկան մելով ասող դուզբո, շուկտու զվար ձայնով ասաղ, ել եմ երկրետս Քրիստոս այա։ Yeah.
rugăciune, amen, tănoț, Hristos, haidea, Hocăcețim, țăhaș, hocăcețim, o tălietea noastră și noastră. Hristos, haidea, binele Mi yasin, urahanak, mi karki.
խորիրը տասած վարեցի, ութան բավաշ թխեցի։ Yeah.
Varu asta pe gluc, nu dacă calmul ceva să-ți oră.